Նարեկաբուժությունն արդեն կիրառվում է հոգեթերապիայի մեջ, որպես բիբլիաթերապիայի հզորագույն միջոց։ Այն խաղաղեցնում է մարդու ներաշխարը, կարգավորում հույզերը, աֆեկտները, դրամատրությունը, հիշողությունը, գիտակցությունը, հարթում է ներանձնային և միջանձնային փոխհարաբերությունները։ Հիվանդի մոտ կարգավորվում է քունը, ախորժակը, անցնում են վախերը։ Ուսերիցս ծանր բեռ ընկավ, ոսկրերս թեթևացան, սրտիցս մի լերկ հարց դուրս եկավ, և հիմա ոգիս թեթև է, ծերունական ψυχիզմով տարապող տատիկ։ Լացել չէի կարողանում, հիմա ազատվում եմ, հրաժարվել եմ բախտ բացելուց, սուրճի բաժակ նայելուց, ինքնահավան, ինքնավստահ, ինքնագող անձնավորություն։ Զգում եմ մեղմություն, քնքշություն, հույս, հանգստություն, իրավապահ։ Մի հարվածում փռեց գետնին ու թույլ է տալիս, որ թեկուզ դանդաղ, բայց բարձրանա, ու էլ ավելի է հզորացնում։ Ուզում եմ անընդհատ մենակ մնալ ու լուր մտածել, ժլատ մեծահարուստ։ Ոգևորություն եմ զգում, և ուզում եմ ճիշտ ապրել։ Ինչքան քիչ բանով կարելի է հարուստ ու երջանիկ լինել, իսկ մենք ինչի հետևից ենք ընկել։ Արեք լսելիս ես հասկանում եմ, որ դա երջանկության և առողջության բանալին է։ Այն մատյանն է ինքնաճանաչման, վարձատրության, հույսի և սիրո, հոգեկան խանգարումով հիվանդ։ Շատ շնորհակալ եմ ճիշտ ճամփա ցույց տալու համար, մնում անորից չշեղվեմ, չէ, որ շատ լսեմ ու չվախենամ, չեմ շեղվի, թմրամոլ։ Վախենում էի ամեն ինչից, հատկապես սպասում ունեի բաց լուրի լսելու, հիմա չեմ վախենում ու վստահում եմ Աստծուն։ Հանգիստ եմ, որ երկնքում տղայիս համար հավիտենական մայր կա, որդեգորուստ մայր։